Թանկարժեք մեքենաներ, տներ ու բարձրակարգ հյուրանոցներ, կառավարության անդամները զգալի գումարներ են ծախսում նաև ժամացույցների վրա։ Թանկարժեք է ժամանակը միտքը արդիական է նաև այս պարագայում։ Թանկարժեք են նաև կառավարության անդամների ժամացույցները։ Իրավաբաննետը ֆիքսել է գործադիրի 3 անդամների արժեքավոր ժամացույցները։ Ներկայացնում ենք նաև նրանց հայտարարագրերը, այսպես. Լուի Բլերիո Մամատա Գանդի, այս մարդկանց շարքին կարող ենք դասել նաև Երևանի քաղաքապետ Տարոն Մարքայանին, խոսքը իհարկե գնում է ժամերի հանդեպ սիրում։ Օրինակ Լուի Բլերիոն Լամաշի վրայով առաջին թրիչքն իրականացրել է Զենիթ տեսակի ժամը կրելով։ Գանդին նվեր էր ստացել նույն մոդելի ժամացույց ու այն միշտ իր հետ կրում էր, իսկ Տարոն Մարքայանը նախընտրում է կառավարություն գալ Զենիթ տեսակի այս ժամով։ Երևանի քաղաքապետը 2012 թվականին ունեցել է 115 միլիոն դրամ, 50,000 դոլար և նույնքան եվրո։ Պարոն Մարքայանը պաշտոնը ստանձնել հայտարարգրել է 2 բնակարան, անհատական բնակելի տուն, այգետնակ և հողամաս, 3 ավտոտնակ, 2 հասարակական և 1 արտադրական նշանակության շինություն։ 2014 թվականին Տարոն Մարքայանը 156 միլիոն դրամով վաճառել է իր հողամասը, նրա դրամական միջոցները 115 միլիոնից հասել են 250 միլիոն դրամի, չհաշված եվրոյի ու դոլարով միջոցները։ Պարոն Մարքայանը նաև 15 միլիոն դրամով, այսինքն 30,000 ԱՄՆ դոլարով գնել է Range Rover Magnishi ավտոմեքենա։ Քաղաքապետի աշխատավարձը արկային տարում կազմել է 4,533,000 ՀՀ դրամ, նրա Zenith տեսակի ժամացույցի արժեքը 3,435,000 ՀՀ դրամ է։ Տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանի դրամական միջոցները 2012 թվականին կազմել են 34 միլիոն դրամ, 2 տարի մնացել են անփոփոխ։ Պաշտոնը ստանձնելիս պարոն Երիցյանը հայտարարել է 1 ամենագնաց ավտոմեքենա, բնակարան և 25 միլիոն դրամ։ Նախարարի աշխատավարձը կազմում է 6 միլիոն դրամ և մի փոքր ավելի։ Արմեն Երիցյանը կրում է շվեյցարական հայտնի IWC Schaffhausen ժամացույց, որի արժեքը սկսում է 3 միլիոն դրամից, այսինքն նույն ինչ նախարարն իր տարվա եկամուտի կեսով գնի այս ժամացույցը։ Ինչ վերաբերում է Արմեն Երիցյանի և նրա ընտանիքի անդամների դրամական միջոցներին, ապա նրա կինը ավելի շատ գումար ունի, քան հենց ինքը նախարարը։ Մերի Երիցյանը 2012 թվականին ունեցել է 223 միլիոն դրամ, տարեստարի գնալով նրա դրամական միջոցները նվազել են, իսկ 2014 թվականին հասել 91 միլիոն դրամի։ Արծաթե Պատյանը ոսկե շրջակոծով ժամացույց է կրում հատուկ քնչական ծառայության պետ Վահրամ Շահինյանը, նա նախընտրում է համեմատաբար ավելի երիտասարդ մոդել։ Մորիս Լակրուայի շվեյցարական բրենդը հիմնադրվել է 1975 թվականին, պարոն Շահինյանի ժամացույցը շուրջ 2 տարվա արտադրության է։ 2 տարի առաջ դրա արժեքը կազմել է 1,400,000 ՀՀ դրամ, միգուցե հիմա արժեքը բարձրացած լինի։ Սա դեռ ամենը չէ, առաջիկայում մենք ձեզ կներկայացնենք նաև թե ինչ արժեքավոր ժամացույցներ են նախընտրում կրել նաև գործադիրի մյուս անդամները։